Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, խորհրդարան, պիտի արձանագրենք, որ օրենքի ուժով հանձնաժողովը ստեղծված է։ Մենք հիմա քվեարկելու ենք հանձնաժողովի կազմը, որևէ մեկը միտում չունի եւ հատկապես ընդդիմությունը քաղաքականացնելու այս կարևոր խնդիրը։ Հարգելի հայրենակիցներ եւ հարգելի խորհրդարան, սա էլ մեր տնայնագործական սոցհարցումները չեն, որ արվում են, հա, որ թվեր են գրվում, ահասարսուր եւ ահագնացող միջազգային էքսպերտային կազմակերպության արած հարցումներով յուրաքանչյուր 100 000 Հայաստանում 100 000 բնակչության հաշվով մենք ունենք 1490 վարակակիր, այսինքն մենք չեմպիոն ենք, այստեղ չեմպիոն ենք։ Հիմա մամուլում բազմաթիվ նաև մտահոգություններ եղան COVID հիմնադրամից գումարների ծախսման արդյունավետության հետ կապված։ Ես արդեն նշեցի բազմաթիվ դեպքեր, հա, Գյումրեցի տատիկի դեպքը, երբ որ թորանը ասել էին, ինքն էլ հաստատեց, դե լավ տատիկի չեն գտնում, այնտեղ 4 օրվա դիակ կա էլի, վեկալ տար։ Ինչ ա եղել, որ ասենք։ Հասկանում եք, հարցեր են, չէ, որոնց պատասխանները պիտի տրվեն։ Նաև ես կարաչարկեի, որ քննարկվեր հանձնաժողովը, քանի որ հարցերի շրջանակը դուք եք որոշելու, քննարկվեր նաև ոստիկանական գործողությունների համաչափությունը եւ իրավաչափությունը, որ այսօրվա նման զավեշտալի միջադեպ չլներ, որ մարդը դիմակը իջացրել է, հա, մի քիչ շնչելու համար ճպասնում են տուգանքը, կամ ասում են, գիտես, պոպոկը դա սնունդ չի, հա, մի հատ ցանկներ սահմանենք տանք ոստիկաններին, ինչն է սնունդ, ինչը սնունդ չի, հասկանում եք, լայն շրջանակ ունի ուսումնասիրելու, եւ եթե այո, պարզվի, որ իսկապես պատկան մարմինների քայլերը, գործողությունները, ձեռնարկած միջոցառումները եղել են իրավաչափ, որևէ մեկը չի ասում, որ դրա համար մենք ստեղ պիտի խարակիրի անենք կամ ինքնահրկիզվենք, մենք կընդունենք, որ մեծամասնությունը, ով մեծամասնություն է խորհրդանում, այդպես է գտնում, իսկ թե ինչպեսին կընդունի հանրությունը, մարդիկ, որ 100 000-ից ավել մահվան դեպքեր են եղել, ուզում են մարդիկ ստանալ հարցերի պատասխան, սա է այն հարթակը, որտեղ պիտի տրվեն այդ հարցերի պատասխանը, այլ հարթակ չկա, եթե մենք չենք ուզում, որ այդ հարցերի պատասխանները փնտրվեն փողոցներում։